մեզ վիրվածով ու մեզ ցանկությամբ խաղացի, որակական առումներ բավական լավ էր քան նախորդ խաղը։ Արամ Շահնազարյանը այսօր բացակայում էր թիմում, ինչն էր պատճառը։ Պատճառը վնասված էր։ Հարցեր ունեք։ Արամ Օսյան, Փյունիկից ընդհանրապես ֆուտբոլիստ դարձել հավաքական, դա այնուհետև ասպասելի չի հաշվառելով, որ միշտ ավելի շատ ֆուտբոլիստներ դարձան։ Հաշվի առնելով այս տարվա երկու խաղը, որ խաղացինք, հենց էլ պետք է լինել, որովհետև ասել էր, որ այդքան լավ չենք խաղում։ Հիմա դադարը լինելու է առաջնությունում, ինչպես եք անցկացնել ժամանակատվածը։ Ոնց որ միշտ Փյունիկից մեծ թվով ֆուտբոլիստներ երիտասարդական հավաքականի ճամբար են մեկնելու, ովեր կմնա թիմում կաշխատեն։ Այսօր խաղային պլանը ինչու է կայանում և ինչքանով դադարեց ձեր։ Խաղային պլանը մենք գիտենք, որ Բանանցը սիրում է կարճ միջին փոխանցումներով խաղալ, մենք էլ բարձր պրեսինգի դիմեցինք, անընդհատ փորձում ենք ճնշել գնդակը խլելուց հետո շատ արագ ազատ առաջություններ ներխուժել, կարծում եմ, որ ստացվեց, հիզուր չի, որ 3-0 հաշիվ գրանցեց։ Իսկ քաղաքական հրավիրված ֆուտբոլիստ արժանի է։ Եթե հրավիրել են, իհարկե արժանի։ Ուրեմն չունեք հրավիրում։ Ուրեմն հեղացի մեջ է արժանի։ Իրավիճակը ոնց է։ Նորմալ։ Գևոր Կարությունյանի մասին ինչ կասեք, ինչ տպավորություն է դրել։ Գևոր Կարությունյանը բավական շատ լավ կարելի ասել տպավորություն է դրել, ինքը խաղից խաղ ավելացնում, ես վստահ եմ, որ ինքը դեռ շատ կավելացնի։